Մեկ ընդհանուր հարթակ գրքասերների համար։ Ամալյանույր թիմը ցանկանում է ստեղծել օնլայն գրադարան։ Մասնագիտական գրականություն ձեռք բերելը Հայաստանում բարդ է, պատվիրելը թանկ։ Օնլայն գրադարանը թույլ կտա կապ հաստատել աշխարհի տարբեր համալսարաններում սովորող ուսանողների հետ։ Նրանցից ձեռք բերել գիրքն անվճար կամ շուկայականից գալի էժան։ Հնարավորություն կտա ուսանողներին ձեռք բերել այնպիսի գրքեր, որոնք չկան Հայաստանում կամ դժվար է ճարել։ Կյանք հավելի հարմարավ է դարձնելու մի տարբերակ էլ առաջարկում են իզի-բիզի հավելվածը ստեղծողները։ Անծանոթ քաղաքում այն կօգնի արագ կողմնորոշվել, գտնել ցանկացած հասցե, խանութ, դեղատուն։ Հիմնականում ուղղված է այն ծնողների համար, որոնք իրենց երեխաների համար ինչ-որ ապրանք կամ ծառայություն գնելու խնդիր ունեն տուրիստական կենտրոններում։ Հավելվածների, խաղերի ու փոքր բիզնես նախագծերի գաղափարները մրցելու են Արմենիա ստարտափ քափում։ Դիլիջանի միջազգային դպրոցում հավաքվել են թիմեր Հայաստանի բոլոր մարզերից։ Ամենաշատ ներկայացուցիչները ունեն Գյումրին ու Վանաձորը։ 30 մենթորներ կօգնեն 41 թիմերին զարգացնել իրենց գաղափարն ու վերածել բիզնես առաջարկի։ Արմենիա ստարտափ քափի ծրագիրը ի տարբերություն մնացած այլ ծրագրերի, այդպես չի ֆիքսվում գաղափարի ինովացիոն լինելու վրա, որովհետև այդ ինովացիոն գաղափարները ոչ մի փոքր տոկոս են ընդամենը կազմում ընդհանուր ստարտափների։ Մենք ավելի շատ կենտրոնանում ենք անձի վրա, որպես ձեռներեց, որպեսզի օգնենք այդ անձին իրագործել իր գաղափարը, դա կարող լինի շատ հասարակ, օրինակ մանկապարտեզ հիմնելու գաղափար։ Արմենիա ստարտափ քափի լավագույն գաղափարները ներկայացրեց 3 թիմեր, կարժանանան 5-ից 1.5 միլիոն դրամ մրցանակի։ Նրանք նաև հնարավորություն կստանան իրենց բիզնեսը ներկայացնելու վենչուրային ընկերություններին ու հրեշտակ ներդրողներին։ Նազելի Գրիգորյան, ժամը լրատվական։